Երկրորդ բանակային զորամիավորման տաճարի մարտիկներին իմ շնորհակալությունն եմ հայտնում ձեզ վստահված առաջնագիծը քաջարի եւ անսասան պահելու համար։ Այս տղաներից յուրաքանչյուրի մարտական կենսագրությունը սկսվում ու շարունակվում է հերոսական դրվագներով, որոնք արդեն պատմություն են հայրենական նոր պատերազմի մերօրյա հերոսների ձեռքով գրված ու սխրանքներով ամրագրված։ Գոհեք, չէ՞ ձեր կատարասերություն։ Ճիշտ այդպես։ Մարտական հերթափոխից նոր վերադարձած ու Արցախյան ռազմաճակատի ամենաթեժողություններով մարտական խնդիրը պատվով կատարած զինվորներին ու սպաներին պաշտպանության նախարարը մեկ առ մեկ մոտենում է զրուցում, հետաքրքրվում յուրաքանչյուր ստորաբաժանման կատարած խնդիրներով տղաների տրամադրությամբ ու պատրաստվածությամբ։ Հիմնականը որ մարտունակ մնացի։ Ամեն վարկյան ու միշտ պատրաստ կրկին պատվով ու նվիրումով պաշտպանելու հայրենիքը, պատերազմում թրծված տղաների վստահեցումն է նախարարին, այնինչ արել են առաջնագծում առանց երկնչելու ու արիաբար այդ մասին նաև բարձրաստիճան հրամանատարական կազմն է փաստում։ Ստորաբաժանումները գործել են ներդաշնակ ու գերազանց, անգամ կյանքի գնով պահելով հող հայրենին։ Ասեմ մի դրվակ, որ պատկերած լրիվ բնորոշում անձնակազմի նվիրվածությունը, մի տեղ մի դիրքում հակադիվերսիոն խնդիրներ կատարելիս մի ջոկ միջև վերջի փուշտը կրակել են, չեն ընկերկել, հետ չեն նահանջել, միջև վերջ զենքը ձեռքներին կռվել են։ Շարքում ինչպես ռազմաճակատում նաև աղջիկներն են բանակի գեղեցիկ սեռի ներկայացուցիչ հրամանատարները։ Մասնակցել ես մարտական գործողությանը։ Շնորհակալ եմ ծառայության համար։ Զորամասի ներսում մերօրյա հերոսներն են դրսում նրանց ծնողներն ու հարազատները, եկել են իրենց զավակներին տեսակցելու։ Պաշտպանության նախարարի հետ նրանց հանդիպումն ու զրույցը սկսվում է Դավիթ Տոնոյանի երախտիկի խոսքով հայրենիքի նվիրյալ պաշտպաններ ծնելու և դաստիարակելու համար։ Ամենագլխավորը հարգելի ծնողներ, նախ շնորհակալ եմ ձեզ, նախ շնորհակալ եմ որպես մարդ, որպես նախարար։ Այս երեխեք հերոս երեխեք, այս երեխեք դերեխեք ունենան։ Մենք որ այդ գենը կորցնեինք, չերդրինք, իրանք պտի երեխեք ունենան իրանց նման, որտև ամեն մեկը հիմա միատ։ Մենք հլը ժամանակ ունենանք այդ հողերը։ Իթիվս ծնողների մյուս հարցերին նախարարը նաև մարտական հերթափոխից վերադարձած ժամկետայինների արձակուրդների խնդրին է անդրադառնում։ Ժամկետային պարտադիր ծառայողների հետ կապված արձակուրդները և ազատ արձակումները կիրականացվեն հրամանատարի որոշմամբ շատ կարճ ժամանակ հետո, երբ որ դեկտեմբերի 1-ին մենք ունենանք արդեն որոշակիություն մեր տեղաբաշխումների հետ կապված։ Ասելիքն ու անելիքները շատ են, առայժմ բանակային զորամիավորումը զորքի վերախմբավորման ու վերաբաշխման աշխատանքներով է զբաղված։ Զորամիավորման հրամանատարն է ներկայացնում այն փոփոխությունները, որոնք փուլային տարբերակով տեղի են ունենալու նախքան պատերազմը զբաղեցրած բնագծերում, ինչպես նաև այն միջոցառումները, որոնք ապահովելու են պետական սահմանի անձեռնմխելիությունն ու անառիկությունը։ Նախարարին զեկուցվեց այն բնագծերը, որ զբաղեցած էին կերել միջև այս պահը, և ինչ նախատեսվում համաձայն գլխավոր շտաբի կողմից հաստատված դիրեկտիվային ու ուղարկված դիրեկտիվաների կողմից խնդիրները, ստարտական խնդիրների իրականացումը։ Անձնակազմը բարեկեբանական վիճակը կայունարար, ուժեղ, դուխով, որևէ մի խնդիր չկա, շարունակում ենք մեր առօրյա խնդիրների իրականացումը։ Պաշտպանության նախարարի հաջորդ կանգառը զինված ուժերի հակաօթային պաշտպանության զորամասերից մեկում է։ Այստեղ ևս օրակարգում Արցախյան պատերազմն է, և դրանում մեր երկրի օթային դարպասները պաշտպանած զինծառայողների չափազանց կարևոր դերակատարությունը։ Անձնակազմի գործողությունների ամփոփ գնահատականը զորամասի հրամանատարն է ներկայացնում։ Անձնակազմի գործողությունները գնահատում եմ գերազանց, բարեօթեբանական վիճակը կայուն է, միջև այս պահը իմ հաշվարկները իրականացնում են հերթապահություն Արցախի Հանրապետությունում։ Հովհաննես Փարաշյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։